Երազումս քաղաքն առաջմանն է, տաք լուսնյակն է իջել երդիկին, սա Կասկադն է, սա Հինո Աբովյանն է, բեր լսեմ Զորիկյան Էդիկին, նրա ձայնը ծանոթ դեռ այնտեղ է, ուր շենքերը ճզմել են բակեր, նրա երգը խռով սրտիս դեղ է, որ օտար աղմուկին եմ փակել, նա հույզի աշխարհներ տանող դուռ է ու վատնում է հոգին երգելով, նա այս մեծ քաղաքի տրուբադուրն է, սիրո մեջ ինքն իրեն հերքելով, հիշեցնում է, վրցնում է կիթառը, թթենու սոսափի պես մեղմիկ, մեր ջահել օրերից խենթ ու խառը, լուսավոր պատկերներ մտերմիկ, մենք նորից պատանի ու անհոգ ենք, մեր հայրերը մեզնից էլ ջահել, չգիտենք թե ինչ բան է մորմոքը ու հոգում ափսոսանք չենք պահել, մենք խմում ենք, երբ փողը ներում է, ու պատրաստ ենք երկել մինչև լույս, և նրանց, ով մեր սիրտը գերում է, սրբացրած երազում ենք անհույս, մեզ քնից արթնացնում է ճնճղուկը, կրկրան ագռավներ դեռ չկան, բաց դռան մեջ ճոճվում է սրունքը, դիմացի շիկահեր աղջկա, պուլպուլակը ուրախ քրքջում է, գիշերով մայթերին դիզված միրգ, տրամվայով ողջ քաղաքը շրջում ենք, ծննդյանը նվեր տալու գիրք, ամեն բակ մի հսկա ընտանիք է, ամեն թաղ իր հերթին մի աշխար, Երևանն օթևան ու տանիք է մեզ նման գժերին սիրահար, նորոգում է հուշերս կիթառը, կախարդանք կա ամեն ասացում, ու հանկարծ նա խոցում է ինձ դառը, և աչքերս նորից եմ բացում, շուրջ բոլոր վեց ութի խրախճանք է, վեցից ութը դարձել են ռաբիզ, մութ բախչում սաս փնտրել նիզուր ջանք է, մեր յարերն էլ դարձել են ազիզ, իսկ ազնիվ ու տխրած եղբայրները հեռանում են, էլ չեն էլ գալիս, անծանոթ են ծանոթ մեզ վայրերը, և կիթառն այդ մասին է լալիս, խառնվել են գույներն ու բարքերը, ու հեգնանքը հոգիդ չի լքում, հարազատ կարոտով լի դեմքերը ծվարել են անդեմ Facebook-ում, բայց ոմանք, որ հիմա էլ զինվոր են չպարտված քաղաքի դիրքերում, ու մեկ-մեկ երբ հոգուց վիրավոր են ու ելնում են միմյանց երկերում, հավատում են, որ կյանքը պայքար է ու կռվում են քնարը ձեռքին, և հոգնած քաղաքի ամեն քարը քնարի պես ձուլվում է երկին, ու որքան էլ խեղտի նույն ռաբիզը, նա չունի ոտքի տակ հենարան, կկորչի թե դու թափ տաս քո վիզը, մեր հպարտ, մեր ամրոց Երևան, վարդագույն քաղաքի առասպելը կրակի պես դարձյալ բորբոքում, բաժանում է աշուղն ու ասպետը, անհատնում գանձերից իր հոգու, երազումս քաղաքն առաջվանն է, տաք լուսնյակն է ննջել երդիկին, մեր աշխարը մեր հին Երևանն է, բեր լսեմ Զորիկյան Էդիկին։